Բարև։ Ապա գնացել արդեն։ Հա, գնացել է, ասաց որ կարևոր տեղ է գնում։ Ջուր կուզես տամ քեզ, լավ չես զգում։ Չէ, լավ եմ։ Մի հատ կզանգես։ Բայց ասել է որ չզանգեմ, չխանգարեմ։ Հա, ոչ, զանգի։ Չի պատասխանում Մալիկա։ Սանը։ Ես եմ զանգում։ Կարո՞ղ է եկավ։ Բայց նա լուր դուրս եկել։ Բարև ձեզ։ Ներեցեք, ում եք ուզում։ Սևակ, ինչ ես եկել ստեղ։ Վեր տուրա։ Պապաս, ինչի համար ես հարցնում։ Ուզում եմ տենամ։ Ստեղ չի։ Երբ է գաուշ։ Չգիտեմ, ես եկել էի, ուզում էի։ Արի, դուրս գանք խոսանք։ Վայս կպայիմ։ Ինչ է եղել։ Ինչքան շուտ եք ար։ Շատ շուտ եք, ասատենա ինչ է եղել։ Ոչ մի բան։ Ես լավ եմ, ամեն ինչ նորմալ է, ուղղակի մի քիչ նեղված էի, ու ինչեր ասես, որ չմտածեցի ու խոսացի, քեզ էլ երևի վախացրեցի, չէ։ Ինչ ես խոսում, ինչ վախացնել, դու քեզ հայելու մեջ տեսել ես, տեսել ես վիճակը, տես ինչ է վիճակը, խոսատենամ ինչ ա եղել։ Հա։ Ես ինձ նման չեմ, չեմ հասկանում ինչ ա իմ հետ կատարվում, ես ինձ կորցրել եմ։ Ամեն ինչից վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Ինձ երեխու տեղ ես դրել։ Խաբում ես, հա, նորմալ բան խոսա։ Տուն մտա, չգիտես ինչի, ինձ թվաց, որ տանը մարդ կա։ Ու ես էլ հավատացի եթե կյատներին։ Մտար տուն, պատկերացրեցիր, որ տունը մարդ կա, պես վախեցար։ Ճիշտ ասա ինձ, ինչ ա եղել։ Ավետ, ճիշտ եմ ասում։ Ուղղակի այս ընթացքում ես նենց ապրումների միջով եմ անցել, որ հիմա սենց բաներ ա հետս կատարվում, ամեն ինչ իմ աչքին ուրիշ գույնով ա երևում, ես շատ եմ վախենում։ Անց հանգես ամենչը, հիմա ես տեղ եմ ու ինձ հանգիս դուխով ասա, առանց ոչ մի բանից վախենալու, դավայ, լսում եմ, ասա։ Ես չեմ ուզում, որ քո կամ Սևակի հետ ինչ-որ վատ բան պատահի։ Ցանդել ես աղջի։ Ո՞նց կարա վատ բան պատահի, էն էլ Սևակի հետ։ Ինչ ա եղել, նորմալ կասես բան հասկանամ, ու ո՞վ ա քեզ տես բան ասեն, հա։ Չեմ ճանաչում, մի հատ տղա էր, փողոցով քայլում էի, մոտիկացավ ու կանոնը տվեց, կոպիտ հետս խոսաց, ես էլ վախեցա ու փախա։ Երբ ոնց մոտեցավ, իմ անունը տվես, քո հետ կոպիտ խոսած, ուրիշ բաներ էլ ասի, հա, ոնց որ։ Ինչ ա եղել։ Ինձ ասեց նստի քեզ կտանեմ տուն, համ էլ աղբորդ կտեսնեմ, կամ էլ աղբերներիդ, ու այդ ամեն ինչ ինձ դուր չեկավ, սկզբում արագացրեցի քայլերս, հետո փախա։ Ինչ ավտո էր։ Չգիտեմ, ես չեմ ճանաչում մակնիշները, ես այդ պահին այնքան չէի կարողանում ոչ մի բան տեսնել։ Հիմա մի հատ հանգստացի ու ինձ ասա տենամ ինչ ասել, նկարագրի այդ տղուն։ Չեմ հիշում, ասա։ Չեմ հիշում, ոչ մի բան չեմ հիշում։ Ինչ ձև էր այդ տղեն, թրաշով էր, մազով էր, երկար էր, քաչալ էր, և ո՞նց էր։ Չեմ հիշում, այդ էլ չեմ հիշում։ Էլ ես տես է տղում։ Չէ, չեմ տեսել։ Ոնց որ խաբում ես, ես չեմ հավատում։
Անիստ ասա, ես եմ։ Աբետ, ես ասում եմ, այն ինչ եղել ա։ Դնարամ, ոնց ենք անում։ Դու սանից հետո, գալիս ես մենակ տոն, գլուխդ կախ։ Գնում ես գործի, գալիս ես գլուխդ կախ, տոն, ու, իմ էլ լինում ես կապի մեջ, հասկացա՞ր։ Լավ։ Ապրես։ Բայց վախենում եմ, որ քո հետ ինչ-որ վատ բան կարա պատահի։ Միատ նա ինձ։ Միատ նա աչքերս։ Ես ինչ է կատարվում։ Ես ինչ է կանամ դուք իմ հետ։ Ես քեզնից չէի սպասում, դու գիտեր սրա մասին ու լռում էր։ Ինչ է մի ես ամեն ինչի մասին վերջում իմանում։ Ես հասկանում եմ, որ դու պատճառ ունես դեղանալու, բայց ախր դու ոչ մի բան էլ չես հասկանում։ Դու ոչ մի բան էլ չես հասկանում։ Դու թքած ունես իմ վրա, իմ զգացմունքների վրա։ Այդ գաղտնիքը ոնց ես քո մեջ պահել։ Ինչի ես պետք է վերջում իմանամ։ Չեք ինձ ապուշի տեղ դրել։ Սևակ, ես ամեն ինչ պատահական եմ իմացել։ Ինչ նշանակում պատահական։ Լավ, թքած իմացել ես պատահական, ինչի եմ ես հիմա իմանում դրա մասին։ Պատահական եմ իմացել ամեն ինչ, ու ես վախեցել եմ քեզ կորցնեմ։ Կարող է ես ենթագիտակցորեն սխալ եմ արել, գիտեմ, որ քեզ կկորցնեի, բայց վախեցել եմ ինչ-որ մի բան քեզ ասեմ։ Զգացմունքները արի դնենք մի կողմ։ Հիմա այդ իմ համար այդքան կարևոր չի։ Ոնց ես իմացել։ Երբ ես իմացել։ Պատմի, ինչ եք խոսացել ձեր տանը։ Մեր տանը միշտ խոսել են այդ թեմայով, բայց ես ուշադրություն չեմ դարձրել, բայց հետո հասկացա, որ մենք առանց իրար ապրել չենք կարող, այսինքն ես սիրում եմ քեզ։ Անցի այդ սենտիմենտալ տեքստերը, անցի, հետո։ Դե դու ասել էիր, որ պապատ եկել է, որ երկար ժամանակ քաղաքում չի եղել, հետո իմ մամայից ճշտեցի քո մամայի անունը, ու ամեն ինչ համընկնում էր իրար, հետո որ կարմիր բլուրում եք ապրել, ու դու ինձ այն ժամանակ, որ տարար զանգվի ապի, ես ինձ հազիվ էի հավաքել, ուժեի գտե մեջս, որ ես քեզ ասեմ, բայց չկարողացա։ Դու գիտեիր, որ իմ հերը Հայաստանում է, ես քեզ ասել էի։ Ոնց է ստացվում, որ դու գիտես, իսկ հերը չգիտի։ Ոնց է ստացվում։ Ես չեմ խոսել դե թեմայով պապայի հետ, ոչ մեկի հետ։ Դու հերդ են անգամ ձեր բակում տեղյակ էիք, հետ քո աչկերից էլ էր երևում, որը հանգստություն ինձ էլ, Մոսոն մենակ չգիտեր, Մոսոն ու ես, ինչի չես ասել ինձ, ինչի չես ասել։ Ու դրանից հետո ասում ես, որ սիրում ես ինձ։ Հայ, տենց էլ կա։ Դե ու սիրում ես, հարց եմ տալի պատասխանը։ Հերդ գիտեր, որ հերս Հայաստանում է։ Ասում ես, ինչ էլ ամեք են այս։ Չես հիշում դեմքը։ Քեզ վատ բան, ուրիշ ինչ-որ բաներ թույլ տվել ա իրան, չխապես։ Քեզ խապելով ինձ չես օգնելու։ Չէ, ոչ մի բան չի ասել։ Ոնց ա ճանաչել քեզ։ Աչքիս կսել ա իրար հետ։ Կամ ինչ-որ մի տեղ։ Չես ասել ու պաստորեն։ Ես չեմ ասել։
Ու ես ընդհանրապես չէի ուզում այդ թեման շոշափվեր։ Հակառակը ես ուզում էի, որ ի՞նչ էիր ուզում։ Ուզում ես, որ ես հավատամ, 25 տարի ասում ես, ձեր տանը է զրուցը եղել, ու դու այդ 25 տարվա մեջ ոչ մի բան չես լսել, ոչ մի ինֆորմացիա չգիտես։ Ինչ-ինչ չես հավատում։ Ո՞նց հավատամ, դու իմ տեղը լինես կհավատաս։ Մոն, ինձ համար յուրաքանչյուր ինֆորմացիա շատ կարևոր է, խնդրում եմ հիշի, մի գուցե պապա դիմացել է 3 տարի առաջ, կարող է նոր է իմացել, ինչ-որ բան է խոսացել մամայիդ հետ, ինչ-որ բան է ասել, որ դու բանի տեղ չես դրել, ցանկացած բան իմ համար կարևոր է, հավատա։ Ես չգիտեմ։ Աստորեն դու էլ չես ուզում, ինձ օգնես։ Ես քեզ ինչ էի ասի, տղա ջան։ Մենք պիտի խոսենք։ Կարծեմ պարզ արտահայտվել եմ արդեն։ Ուրիշ թեմայի շուրջ պիտի խոսենք։ Պապ, լսի։ Գնա, Մոնիկա։ Գնա։ Ստում այլ իմ աշչ կաղաք կրկնելու նույն բանը։ Կապջուն ինչի համար զեք է, ես կեզ ասել էի չէ։ Դու իմացել ես, որ հերս տեղա։ Իմացել ես։ Այ, եթե իմ ոնայի, ինչ կսպանիր։ Եթե իմ ոնայի, լրիվ ուրիշ խոսակցություն կգնար, լրիվ ուրիշ բաներ կգնար, եթե իմ ոնայի։ Ոնց կարող է 25 տարի մեկի մանգաս ու 3 տարի այդ մարդը ստեղ լինի, ու դու չիմանաս։ Այդ եմ ասում էլի, ոնց կարող է ես 25 տարի մարդուն մանգամ ու ինքը 3 տարի ստեղ լինի ու ես սպասեմ։ Ես խոսք էի տվել, որ կընտանիքին չեմ գտնելու, որտով ես պատմությունը, ես պատմության հիմնակարը ժիրունա ինքն ամենակ մեղավոր ես պատմության համար։ Ես քեզ եմ ասում, որ հավատալ չհավատալ, տղա ջան։ Հասկացար, ու դու շատ փոքր ես, որ քո կարծիքը իմ կյանքում ինչ-որ բան փոխի։ Բարի կլինի, հանգիստ թող գնաս տեղից։ Գնա էլի։ Ես մեր վերջի խոսակցությունն է։ Հասկացար, ես կեզ ինչ ասեցի։ Սևակն է լավ ամեն ինչ հասկացել։ Լսի, տան իմ ոչ չտասել։ Ինչ է հետաքրքրում Սևակդ ինչ ա իմացել, ինձ դու ես հետաքրքրում, որ իրանից հեռու մնաս, ու ինձ քո երջանկությունն ա հետաքրքրում, ես չեմ ուզում քեզ անընդհատ տեսնեմ լացած աչքերով խեղճ վիճակում։ Պապա, խր ճիշտ է ասում, դու ամբողջ կյանքդ այդ մարդուն ես փնտրել ու 3 տարի է այդ մարդը ստեղ է, դու ո՞նց իրան չես տեսել, կամ ո՞նց չես իմացել, որ ինքը ստեղ է։ Իմացել եմ։ Հա, իմացել եմ, ու 3 տարի ես չեմ ուզեցել, որ Մոսոն հանդիպի, որպեսզի Մոսոն ընկնի կրակի մեջ, պաշտպանել եմ Մոսոյին, որպեսզի Մոսոն ինձնից առաջ չմնի, չգնա սպանի, որ չգնա Պերտերուն պետի։ Հա, իմացել եմ։ Առաջ ընկնի։ Հա, չեմ ուզեցել ինձ առաջ ընկնի,
որովհետև այդ ամեն ինչով էս ամեն ինչը փակում էս պատմությունը։ Էլ ինչ ես ուզում իմանաս։ Հա, ուզում ես իմանաս, ես իմացել էի, թե չէ իմացել, իմացել էի։ Ուզում ես իմանաս, ես ուզեցել եմ սպանել, թե չսպանել։ Հա, ուզեցել եմ սպանել։ Էլ ինչ ես ուզում իմանաս։ Հա, ես իրարել եմ ասել, որ մեր երեխը չեն կարա երջանիկ լինեն, որ մեր երեխը պետք է իրար ձեռու լինեն, որ մնաց ամուսնանան։ Էլ ինչ ես ուզում իմանաս։ Պապ, դու նոր ասեցիր, որ այդ մարդուն տեսել ես ու այդ ամեն ինչը ասել ես։ Ախր սկզբում դու ասում էիր, որ իրան չես հանդիպել, չես խոսել իրա հետ։ Ու ես իմանի պես այդ մարդուն ուղարկել եմ քո մոտ ու քո Պապ, ախր դու ինձ հավատացնում էիր, որ դու իրան չես տեսել, ախր դու ես իրան սպանել, ո՞վ դու սպանել ես այդ մարդուն, դու ես սպանել, ես գիտեմ։ Դա ես եմ սպանել։ Լավ եմ արել։ Լավ եմ արել, սպանել եմ։ Գնա, ոսի սեվակի տասա, գնա։ Ես հտանիքի տեսամությունը վերջ դրվեց, որպես երեխեք երջանիկ ապրել, գնա հանքով ջնազատի համին։ Ասել եմ հազար անգամ մտածել, որ առաջին օրն էլ կիմանային, որ պապասս տեղա, ինչի պետք է 3 տարի սպասեին։ Ալո, Ցևո, ուր ես? Հա, Մարտին Հոբար, ինչ է եղել։ Չկա։ Չէ, Ավոն էր եկել։ Ավոն? Հա։ Ինչի համար։ Ցևակ ջան, ճիշտն ասած քեզ չէի ուզում ասել, բայց դե ուրիշ մարդ չես։ Ինչ է եղել։ Դե Ավոն ինչ-որ անհանգիստ էր, խառնված էր, մտածում է, որ ինչ-որ բան գիտես, բայց իրան չես ասում։ Ես ի՞նչ գիտեմ, որ իրան չեմ ասում։ Որդ Մավան հետ կապված բաներ էր խոսում, չգիտեմ ինչ է մտածում, ասում էր, որ դու իրանից թաքուն բաներ ես անում։ Մի խոսքով զանգել եմ ասեմ, որ ինքը տենց հանգիստ չի մնա։ Ուզում ես մեր երկու բան ասա, թող ինքն էլ մտածի, որ տենց արտարոց բան չկա էլի, որ հանգիստ մնա, հանգստանա գոնե։ Ինչ-որ բանա ասել, ինչ-որ բան ակնարկում ես, թե չէ։ Դե չէ, պարտադիր չի, որ ասի, ես առանց էլ հասկանում եմ, ասում ա, որ Ժիրոյի Մահվան հետ կապված բան գիտես, բայց իրան չես ասում։ Մի խոսքով, դու իրան մի ասա, որ ես քեզ զանգել եմ, բայց մի հատ իր հետ խոսա էլի։ Ախր գիտես քանի անգամ եմ խոսացել։ Դե հա, ես իրան էլ եմ հասկանում, մեղավոր ազգում հոր առաջ։ Մի խոսքով ես շատ մտածեցի ու որոշեցի զանգեմ քեզ, ինձ թվում է ճիշտ եմ արել։ Այս պահին կարաս մենակ դու իրան ուղություն տաս։ Ճիշտ էր, որ զանգեցիր, ես խոսացել եմ էլի կխոսամ, փորձեմ հասկացնել, որ ինքնագլուխ քայլեր չանի, ընդհանրապես ես ուզում եմ, որ Ավոն էս ամեն ինչից հեռու մնա, այս իր գործը չի։ Սուրոյի չի։ Հիմա, ստեղ։ Աղբերի չի ասում եմ։ Ուր ես գնում, կարող է հետդ գամ։ Չէ, ընկեր, իմ հետ գալու թեմա չկա, ես պետք է ճշտեմ ինչ ա եղել, սաղ պետք է ճշտեմ, չեմ հանգստանա, մինչև չճշտեմ, աղբեր, չեմ կարում ապրեմ, ինչի։ Ստացվում, որ դու գիտես, իսկ հենը չգիտի։ Ո՞նց չես իմացել, որ ինքը ստեղ է։ Իմացել եմ։ Ո՞նց մատեր, ես գիտեմ։ Այ ես եմ սպանել։ Ու դրանից հետո ասում ես, որ սիրում ես։ Thank you.
Ամբողջովս ես, լավ չես քո։ Շատ լավ է։ Արտակարգ եմ, արտակարգ։ Ինչ է դա։ Արի դա ստիաս եմ ինչ է։ Լավ չէ, չեմ ես։ Ես իրարել եմ ասել, որ մեր երեխակը չեն կարա երջանիկ լինեն։ Լավ եմ արել սպանել եմ, հետ իրա հոր ծանկություն էր, որ ես իրան սպանել։ Բայ եմ արել, ես գիտ եմ։ Բայ ես եմ սպանել։ Լավ եմ արել, լավ եմ արել սպանել եմ։ Չէ, չի կարա, հնարավոր չի, հնարավոր չի։ Մեր երկը պետք է իրա ձեռում լինել, որ նրա ծամը սալա։ Ես սիրում եմ քեզ։ Անցնում ես սենտիմենտալ տեքստեր անցնում ես։ Չես ուզում, ինձ ողնես։ Լորը դա առաջին անգամ ես Մոսոյին տենում։ Նայ Լորը դա եկել եմ աղջկա հետ, կարևոր բան խոսեմ, շատ կարևոր, ու դրանից հետո պարզ կլինի Մոնիկայի համար լավ ալինում թե վատ ալինում։ Խնդրում եմ ես քեզ Լորետա ջան, իմ ճանապարհին չկանգնես ու չխառնվես, եղա՞։ Մոնիկայի հետ ես եկել խոսես։ Մոնիկան աղջիկը չի, ասում եմ, հա, Մոնիկայի հետ։ Բայց Մոնիկան տանը չի։ Ո՞նց։ Ո՞ւր ալա։ Դե ես էլ սկզբից անհանգիստ եղա, համել հեռախոսն ատունը մոռացել, բայց զանգեցի Էդիկի քարտուղարուհին, ասաց որ այնտեղ է։ Լորետա ջան, Էդիկի մոտ էի, ես հոպարի մոտ էի, մի քիչ առաջ Մոնիկա չկար այնտեղ։ Ոնց Մոնիկան այնտեղ է։ Ոնց թե, ճիշտ ես ասում Մոսու, բայց… Լորետա ջան, ես ինչ հեքիաթներ ես պատմում, տենց հավատացինք, հա, որ ես Էդիկի մոտ աբան հոպարի մոտ է, զանգիտես ուր աղջիկդ։ Ես ոչ մի հեքիաթներ էլ չեմ պատմում, համ էլ ոնց զանգեմ հեռախոսը մոռացել է։ Ախ, հուսա։ Հոպարի զանգի։ Ինչ ասել, որ տենց խառնվել ես, իրար մի անգամից զանգել ես։ Չէ, դե անհանգիստ էի, որովհետև դեռ տուն չի եկել։ Ո՞նց տուն չի եկել, ինքը վաղուց է դուրս եկել։ Հա, բայց չի եկել դեռ տուն։ Դե լմյա զանգի, տես ուր է, գտի, շուտ արա։ Ո՞նց զանգեմ, ասում եմ հեռախոսը տանն է թողել, հեն Ամոսոն էլ այստեղ, ուզում է իրան տեսնի, ես էլ մտածեցի քո մոտ է։ Որը գնացի աղջիկդ։ Ես չգիտեմ ինչ իմանամ։ Եթե այն է, ինչ կասկածում եմ,
գնացել է աղջիկը, ուր է գնացել։ Բա դու հիմա ուր ես? Գործիս տեղը ընմիջումն է, ինձ տեղ ես հրավիրում։ Բա հետ ինչի ես մենակ, ընկերուհիդ հետը չի։ Մոնիկան։ Հա, Մոնիկան հետը չի։ Ոչ։ Աննայի հետ էլ չի։ Աննան հետ։ Դու աղոթի, որ ուրիշ բան չլինի։ Սոսե, ոնց ես, ինչ գնացել ես ուշքում ինտքս քո հետա, ոնց հասարտուն։ Լավ եմ էլի, եթե կարելի ասա լավ համարել։ Ինչ է աղել, ձայնըդ դողում ա։ Չէ, ոչ մի բան, նորմալ ամեն ինչ։ Հաստատ։ Հա, հա։ Դե լավ ա, ես էլ մի քիչ ազատ էի, ասեցի տեսնեմ ոնց ես։ Վաղը կգաս աշխատանքի։ Չգիտեմ սով, ամեն ինչ իրար ա խառնվել։ Ինչ ա աղել, Սոսե, ախր զգում եմ, որ ինչ-որ մի բան այն չի։ Չէի ուզում ասեի, բայց թաքցնել էլ չեմ կարող։ Այդքան էլ լավ չեմ սով, ճիշտ է ոտքի վրա եմ, բայց ցավերուն եմ, բացի այդ ուրիշ խնդիրներ էլ կան։ Լավ, աշխատանքից հետո կգամ տեսնեմ ոնց ես, համել կխոսենք։ Լավ։ Դիկ եկավ։ Չէ, չէ եկել, դժվար եմ գա։ Ինչ ես խոսում։ Դեն ինձ զգում եմ, հետ եմ խոսում։ Այմի դու ինձ կասես, թե դու ինչ գիտես։ Ես ոչ մի բան էլ չգիտեմ, ես էլ քո նման։ Արա, լսում ես ինչ եմ ասում։ Դու ինձ կասես, քո աղջիկը որտեղ է, դու գիտես, չէ։ Գիտես ու չես ասում, Սևակի հետ է։ Բայց չէ, դիկ ինչ ես խոսում, ես ոչ մի բան չգիտեմ, որտեղ ես պիտի իմանամ։ Փախել են չէ իրար հետ, ասել ա չէ, որ այդ լակոտի հետ ա գնալու։ Ինչ ասել աղջիկը, աղջի։ Դե ոչ մի բան էլ չի ասել, ինչ ես խոսում, ես ոչ մի բան էլ չգիտեմ, երդվում եմ։ Պարոն Քուշկյան, ձեզ նամակ են ուղարկել, բայց փոստով չէ, մի տխաբերեց թողած։ Իսկ է գնա դրա վաղթը չի։ Անգիտակից վիճակում են այստեղ բերել, բայց անհանգստանելու բան չկա, ամեն ինչ նորմալ է արդեն։ Ա,
Հալո։ Երեխես, Էդիկ, երեխես։ Ինչ։ Հիվանդանոցումա, Մոնիկա հիվանդանոցումա։ Ինչ ախոսում է։ Վթարա եղել։ Էդիկ, եթե միզս արի շուտ արա, արի գնանք։ Չգիտեմ ինչ ա եղել։ Զանգեցին, ասեցին։ Ես ձեզ ասում եի, չէ, հանգիստ թողեք երեխոս, հանգիստ թողեք։ Գալիս է։ Չպագես, կուր կետակի դուս են գալիս։ Ուր։ Մեր տուն։ Չէ, ով էդ, խնդրում եմ։ Ոչ մի խնդրել։ Ես քեզ տանեմ մեր տուն, կմնաս մեր տանը այնքան ժամանակ, մինչև որ պարզեմ, ինչ ա եղել, ոնց ա եղել ու… Էդ, հայացքով էլ չնայես դեմքիս, կուր կետակի դուս են գալիս։ Արա, տեմ, գնա, մի վաժակ ջուր տու։ Չէ, այս պահին կյանքին վտանգ չի սպառնում։ Մենք հիմա հետազոտություններ ենք անում հետագային բարդություններից խուսափելու համար։ Լողնաշարը չի վնասվել, բայց մեջքի շրջանում սուր ցավեր ունի։ Ասեմ, որ շատ ուժեղ վախեցել է, քանի որ ինչքան ժամանակ որ գտնվում է հիվանդանոցում, ոչ մի բառ չի ասել։ Փորձեցինք նրան տեղափոխել մարճակալի վրա, բայց այնպես գոռաց, որ ոչինչ, կամաց-կամաց ետ կգա, հատկապես, որ արդեն էստեղ եք։ Դոկտոր ջան, հաստատ լուրջ բան չկա։ Հաստատ, բայց պետք է մի քանի օր մնամ ես մոտ, քանի որ գլխին շատ ուժեղ հարված է եղել։ Ես ամեն ինչի պատրաստ եմ, բժիշկ ջան, ոչ մի բան առաջ կանգ չեմ առնում, ինչ որ պետք է արեք։ Վախեցած է, մի անհանգստացեք, կանցնի, դեռ շոկի մեջ է։ Ես մոտդ կմնամ, Մոնիկ, վախերդ կանցնի աղջիկս, Մոնիկ… Խնդրում եմ, ասեք, թող իրանք դուրս գնան, թող գնան, ես իրանց չեմ ճանաչում, ես իրանցից վախենում եմ, ասեք, թող գնան, հենց հիմա… Խնդրում եմ, ասեք, թող գնան, ես իրանցից վ